Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգնի Սրբո, ամեն։ Եվ գետ էր բխում դրախտում, եւ ահա դրախտում այդ գետը բաժանվում էր չորս վտակների, եւ որոքում էր ողջ դրախտը եւ երկիրը։ Այդ աղբյուրից բխող վտակներն էին չորսը նշանավոր գետերը՝ Տիգրիսը, Եփրատը, Ճորոխն ու Գեհոնը։ Եվ ահա այս ջրով էր, որ ոռոգվում էր դրախտը եւ ամբողջ երկիրը։ Բոլոր տունկերը, բոլոր բույսերը, բոլոր կենդանիները եւ մարդիկ այս գետի ջրից էին բխում։ Եվ եթե չլիներ այս գետի ջուրը, ապա բուսականությունը ամբողջ եւ կենդանական աշխարը կոչնչանար։ Այսպիսին է դրախտային գետը եղել։ Եվ դրախտի առաջին բնակիչը Ադամն էր։ Եվ ինքը այս աղբյուրից միշտ խմում էր եւ հագենում էր։ Եվ երբ Ադամը դրախտից վտարվեց, եկավ երկիր, մենք միշտ կարետով ենք հիշում կենդանի ջրի աղբյուրը, որ դրախտում էր բխում։ Ինչ է նշանակում կենդանի ջրի աղբյուր։ Ով այս կենաց ջրի աղբյուրից խմում է, հագենում է եւ անմահանում է, ով այս կենաց պտղից ճաշակում է, հագենում է եւ անմահություն է ստանում։ Այսպիսին է կենաց ջրի հատկությունը։ Ցավոք սրտի մենք վտարվեցին դրախտում եւ այլևս կենաց ջրի կարոտով ենք ու փափագով ենք, խնդրում ենք եւ աղաչում ենք Տեր, մեզ նորից տուր այս կենաց ջրի աղբյուրից, որպեսզի մենք խմենք, հագենանք, որտեղ այս աշխարում որքան էլ ջուր ենք խմում, մենք չենք հագենում։ Միայն մեր մարմինն է հագենում, բայց հոգին ծարավ է մնում, հոգին քաղցած է մնում, ուստի մենք միշտ էլ կարոտում ենք դրախտի կենաց ջրի աղբյուրը։ Բայց քանի որ Աստված մեր փափագները, մեր խնդրանքներն ու պահատանքները կատարում է, նոր դրախտ տնկեց երկրի վրա։ Սուրբ եկեղեցին նոր դրախտն է։ Եվ այս նոր դրախտում նոր կենաց ջրի աղբյուր է բխում։ Եվ ինչպես դրախտի գետը չորսը վտակների էր բաժանվում, Տիգրիս, Եփրատ, Ճորոխ եւ Գեհոն, ապա այսօր նոր կենաց ջրի աղբյուր է բխում եկեղեցուց։ Դա ավետարանն է, Աստուծո խոսքն է կենաց ջրի աղբյուրը։ Եթե մենք ծարավում ենք հոգով, քաղցում ենք, կարոտում ենք կենաց ջրի աղբյուրը, Քրիստոսին կարոտում ենք, ապա պետք է գանք եկեղեցի եւ խմենք կենաց ջրի աղբյուրից։ Եվ այս կենաց ջրի աղբյուրն էլ չորսը վտակներ ունի՝ Մատթեոս, Մարկոս, Ղուկաս եւ Հովանես, որտեղ ավետարանը չորսը մասից է բաղկացած։ Չորսը ավետարանիչներ կան, Քրիստոսի աշակերտներն ու առաքյալներն էին դրան՝ Մատթեոսը, Մարկոսը, Ղուկասը եւ Հովանեսը։ Եվ այս չորսը ավետարանիչները չորսը խորհրդանիշներ ունեն, որտեղ ավետարանիչները թագավորներ են։ Մատթեոսը խորհրդանշում է մարդու, որ մարդը թագավոր է ողջ բնության ու աշխարհի։ Այդպես էլ Մատթեոսը Քրիստոսի մարդեղության մասին է խոսում, որ Քրիստոս մարդ է եւ Աստված,
Եվ ճառում է ու աստվածաբանում Քրիստոսի աստված մարդկության մասին։ Մարկոսը առյուծն է, առյուծը գազանների թագավորն է, կենթանիների թագավորն է առյուծը, որովհետև Մարկոսի ավետարանը հետևյալ խոսքերով է սկսում. Այս է Աստծո որդու ավետարանի սկիզբը։ Հենց սկզբից Մարկոս ավետարանիչը Քրիստոսի թագավոր լինելու մասին է խոսում։ Աստծո որդին է, առյուծն է, որ իշխում է գազանների վրա։ Մարկոս ավետարանիչը եզան խորհրդանիշն է, եզը պատարագելի կենդանի է, որ զոհաբերվում է, այդպես էլ Քրիստոս զոհաբերվեց մարդկության փրկության համար, և Քրիստոսի պատվական արյամբ մենք փրկագնվեցինք։ Իսկ Հովանեսը խորհրդանշում է արծիվը, արծիվն էլ թռչունների թագավորն է, արծիվը բարձր է ճախրում և վերևից է նայում երկիր մոլորակին։ Այդպես էլ Հովանես ավետարանիչը իր խոսքերը բարձրացրեց և վերևից խոսեց, Աստծո որդու Հիսուս Քրիստոսի մասին ճառեց և երկնային խորհուրդներ բացահայտեց և տվեց մարդկային ազգին։ Այս է կենաց ջուրը, որ չորսը ակունքների է բաժանվում, Մատթեոս, Մարկոս, Ղուկաս և Հովանես։ Այսօր չորս ավետարանիչների տոնն է։ Ավետարան նշանակում է բարի լուր, ավետիս, Աստծո խոսքը բարի լուրն է մեզ, մեզ փրկության հույս է տալիս Աստծո խոսքը։ Եվ Աստծո խոսքը մեր սրտին շատ հարազատ է, մեր մեջ է գրված, բայց շատ անգամ մենք ինքներս չենք կարողանում մեր սիրտը, մեր հոգին բացել և կարդալ մեր հոգում ու սրտում գրված Աստծո խոսքը, ուստի ավետարանը դառնում է մեր սրտի բանալին, որ բացում ենք և կարդում ենք տիրոջ պատվիանները Աստծո խոսքը մեր հոգում գրված։ Ավետարանի մասին մի փոքրիկ առակ պատմություն եմ ուզում ձեզ ներկայացնել։ Քույր ու եղբայր են լինում, մանկությունից որբ են մնում։ Եվ այնպես է պատահում, որ եղբայրը անտեր ընկնում է ավազակների ձեռքը, և ավազակները նրան դարձնում են նշանավոր ավազակապետ, քանի որ մարգությունից թալանում է, սպանում, հարստահարում, մեծանում է և մտածում է, որ ինքը ճիշտ է անում։ Երբեք ուրիշ ապրելակերպ չէր տեսել, մտածում էր, որ ինչ որ մանկությունից սովորել է, թալանել, սպանել, հարստահարել մարդկանց, ուրեմն ճիշտ է։ Եվ նոր մի հնարք են որոշում, ճանապարհում տեսնում են երկու քահանաներ են գնում, ասում են սրանք քահանաներ են, զինված չեն, սրանց հեշտ կլինի ձերբակալել ու թալանել։ Եվ այդպես էլ անում են, երկու քահանաներին ձերբակալում են և ուզում են թալանել։ Քահանաներն ասում են, ինչ որ ունենք ձերն է, բայց մեզ մի սպանեք, որտև եթե սպանեք, մեծ չարիք գործած կլինեք, Աստուծո օծյալներին սպանած կլինեք։ Բայց այս երիտասարդ ավազակապետը չի լսում քահանաների, ամենադաժանն է լինում, սրախոխող սպանում է երկու քահանաներին։ Եվ նրանցից մեկի գրպանից ավետարան է ընկնում, վերցնում է իր մոտ այդ ավետարանը, և երբ գիշերը խարյուկի շիրջ նստած իրենց ավարն էին ճաշակում, ավետարանի էջերից մեկը բացում է և կարդում հետևյալ խոսքերը,
նրանց ոտքերը շտապում էին արդար արյուն թափելու։ Զարմանում է, ասում է, այս գրքում իմ մասին է գրված, չէ որ ես էի շտապում արդար արյուն թափելու, չէ որ քահանաներն ասացին, իմ մեզ մի սպանեք, արդար արյան տակ կմտնեք, և ես սպանեցի, և այսինչ հրաշագործ գիրքը, որ իմ մասին գրված է այս գրքում, ու սկսեց ավետարանը կարդալ, և որքան կարդում է, այնքան զղջում է, այնքան ցավ էր ապրում, այնքան հասկանում էր, որ սխալ է ապրել, և ամբողջովին ապաշխարում է այս երիտասարդ ավազակապետը, գնում է, հանձնվում է իշխանություններին, և իր ամբողջ մնացած կյանքը զղջումով ու ապաշխարությամբ է անցկացնում։ Այս պատմությունից մենք հասկանում ենք, որ ավետարանը կարդալով մենք ինքներս մեր մասին ենք կարդում, և բոլոր մարդկանց կենսագրությունները մեկ գրքի մեջ է զետեղված, դա Սուրբ գիրքն է, և ով ուզում է ինքն իրեն լավ ճանաչել, պետք է ավետարան կարդալ։